Te mătați mec paterează mi jamanac, ca me te ce viecrașează jamanac, paterează mi jamanac, ele ha pe dice merni, ca mart pe dice merni, ce are ce să calvă mec. Să ne merne lui, ne ha că nic, ta ca mart, să ne merne lui, viecrașează lui te paterează. Ba, te bani, arța hi ceam pe bă, la cin mi ceas pachele, e te căți une în de ele humasin, curs cu toc, nor hri că nga masin, vor hri apiti ele haune, te căți une, uai, e sau mai ce mai menaires, vor dăre suke nanu mai kezi ban auga ki amot a amot yes uga ki zarmanum em tens hayri vra vor suke nanum tashnami yergiri khandavuma irang dere suke nanum yes urakhem besant urakhem menk chenk eta paderan menk kerr chenk ta tsav tan menk e zoher chunk unena asus khntren tsavner tan menk zoher chunenan tu aisens aghetom irang veranan etan kam enkan thulanan vor thulanan irants et egas chegats khandvi et Bairaktari zavod, mavod, khandvi tsavtanem, hasneng mi makardaki, vor karanank irants et paykarenk. Իսկ ինչը վերաբերում է որ քարականի նայեմ են վրները այդ ես ուղղակի զարմանում եմ այս Հայաստանի այս Facebook-յան այս Երուսաղեմի վրա անեմ այդ ձեզավը տանը մտեք իրանց էջերը նայեք քասի բով սպայկա եղած մեկը մյուսի ասածը օրենք ընդունելով մեկը մյուսի ձեռը բթաթը բռնած մտեք իրանց էջերը նայեք սա սուպքեն կապե ոնց որ Հայաստանում են կապե արա ամոթ ա արա լուրջ ամոթ ա Ել եմ ասում, մենք ղեկավար չենք, մենք չենք կարա զուտ պաշտոնից ելնելով քաղաքական կամ մի երկրին ցուցաբերելով մեր ժողովրդավար, որ մենք ժողովրդավար ենք, ավիք սուկ կապողները դուք ձեզի դրել եք բանի, ես իմ Ալեն Դելոնի տեղը, ես իմ ում տեղը վրոցի մտածում եք ձեզնով, կարա երկրներին, նայեք, ես էլ եմ մտքովս անցել, դուք ձեզնով կարա երկրներին ապացուցեք, որ մենք ժողովրդավար ենք, չէ ապացուցող ապացուցում է, որ մենք ժողովրդավար ենք, ինչ մի մենք պիտի ասենք, դրա համար աշխատում է ղեկավարությունը, ոչ թե մենք, մենք սովորական մարդիկ ենք, մեզի կասեն ճամփա կետա կգա, նորմալ անվտանգությունը կապահովեն կետա կգա, Այ քեզի բան, ես պիտի որոշեմ, գցենք մենք ժողովրդավար ենք, ես պիտի կամ Պողոսը կամ Պետրոսը պիտի որոշեն, որ մենք ժողովրդավար ենք, բա ղեկավարությունն է դուք զբաղվի դրանով, բայց ինչի վերաբերվում, որ դրան սոկի կանում, իրոքից էտի չեք արգում մեզ, չեք արգում մեր ժողովրդին, պայրամոյից ասում եմ, ուզում ա սերպական աղբերս գրած լինի, սիրուն չի, եթե դուք մտածում եք, որ մենք պատերազմ պիտի անենք ու կրենք, ՆԱՏՕ-ի երկրորդ բանակը իրանց նա, ինչքան իրանք քչանան, այնքան մեր օգուտն ա, մեռած թուրքը ավելի լավն ա, քան ստե սաղ թուրքը, այդքան բան կարամ ասեմ, ես ագրեսիա չեմ տարածում, ես ճիշտ եմ ասում, ինչ մտածում եմ, ենել ասում եմ, այդքան բան կարամ ասեմ, ով կնեղանա իմ Facebook-յան ընկերներից, բարի ճանապարհ, կարակ իմ Facebook-յան ընկերներից հեռանաք այսենց ձեր համար, ես սիրում եմ իմ երկիրը, ես ամեն ինչ կանեմ, որ իմ երկիրը լավ լինի, իսկ ինչը վերաբերվում է այն հարցին, որ իմ թշնամի երկիրը ով ուզում ալնի պիտի կործանվի առանց պատերազմի, որովհետև եթե եղա պատերազմ, մենք էլ ենք զոհեր ունենալու, ու ես չեմ ուզում, դաժե մենք մի հատիկ զոհ ունենանք, դաժե մի հատիկ զոհ ունենանք, դու պատերազմ չլինի, իրանց մոտ երկրաշարժ ու ջրհեղ լինի, դու մնան հինգը զինվոր, մենք մնանք տասը, իրանք մնան հինգը զինվոր, մենք մնանք տասը զինվոր, ձեր ցավը տանում, ես էլ որ այսքան ինձի ճղում է, ուղղակի իրանք հայերենը սովորած ադրբեջանցիները տարիներ շարունակ հայերենը սովորել, ժողովուրդ ջան, իրանք նայում են մեր Facebook-յան ցանցում ինչ ա կատարվում, իրանք տենում են, որ դուք ողբ եք անում, իրանք մտածում են դուք վախենում եք, ես առավոտից իրիկուն իրանց էջերից դուրս չեմ գալի, ես իրանց իրավիճակ ամեն մի քայլը տենում եմ, ձեր ցավը տանեմ, իրանք էտի մարդկային չեն գնահատում, իրանք էտի թուլություն են գնահատում, էտի մտածում են դուք թուլ եք կամ վախկոտ, տենց բան գոյություն չունի, իսկ ինչը վերաբերվում ա, որ մտածում եք մենք պիտի ցույց տանք, որ մենք ժողովրդավար ենք, ձեր ցավը տանեմ, հլը մի հատ
այդ որ ցույց տվողը որ կա, հենց կայնի հայելի դեմը ասա, լավ, ես ինձնից ինչ եմ ներկայացնում, ես չեմ վիրավորում, ուղղակի իրականությունն եմ ասում, նույնն էլ ես եմ ինձ կայնի հայելի դեմ ասում, լավ, ես ինձնից ինչ եմ ներկայացնում, դրա համար ես նես արտահայտություններ չեմ անում, որը եթե ինձ չի վերաբերվում, քաղաքական հայտարարություններ չեմ կարա ես անեմ, քանի որ դրա համար կան քաղաքական գործիչներ, ձեր ցավը տանեմ, ես ճիշտ եմ ասում, Հայաստանը, Հայաստանի հանրապետությունը պարակտել ենք, անթասիբ ենք սարքել, մեկը մյուսի լավը չի ուզում, չէ, մի արեք տես բան, մեր թշնամի երկիրն ա, ես իմ երեխուն դաստիարակում եմ նենց, որ թուրքը իմ թշնամին ա, նաև իր թշնամին պիտի լինի, քանի հատ երեխա ունենամ, տենց դաստիարակելու եմ, որ թուրքի հետ ամուսնանալ չի կարելի, դա վերջնական ա, չի կարելի, դա արգելված ա, սիրելի ընկերներ, ինչ եմ ուզում ասում, խելացի մարդիկ ինձ կհասկանան, հայրենասեր մարդիկ ինձ կհասկանան, իսկ ինչը վերաբերվում ա նրանց, որ ուղղակի գրում են, ասում են, կգա մեր մոտ, այս սմայլիկները դեմ կսպագում են, ես հիշեմ դեմ, կգան մեր մոտ, կգան սենց, կգան մեր, ձեր ցավը տանեմ, թուրքին ձերը ճարելնի, ինքը չվախենա գերպետությունների դա դու դատաստանից, որն առավոտ կմտնի քո երեխու, վիզը կկդրի, կդնի ձեռիդ մեջ, կդնի ձեռիդ մեջ, իրականում կկդրի, վիզը կդնի ձեռիդ մեջ, ու այն ժամանակ դու սուկ իսկականից կանես, մի արեք այս բան, ես ուրախ եմ այսօր, այսօր իմ համար ուրախ օր ա, որ թուրք մի հատ մեծ սմեծ հաստավ, ու ասեմ ձեզի, Թուրքիայի մեջ կան հիվանդանոցները, մահացածների որ կան, դրանց մեջ հույս ունեմ կան այնպես մարդիկ, որ այս պատերազմին մասնակցել են, ու իմ ընկերներին, իմ հայրենակիցներին կյանքի ձերկել են, ես ուղղակի կուզեմ իրանք լինեն, ատե, ես կուզեմ իրանք լինեն, այդ մահացածների ցանկում, եթե 30 տարիներ շարունակ մեր երկիրը թալանել են ու մեզի հույս են տվել, որ ամեն ինչ լավ կլինի, մենք չենք վախենում թուրքից, իրանք դե զարգացել են, զենք են առել, հզորացել են, և այսօր ինչ ունենք, այն էլ ունենք, ինչ կա, այն էլ կա, հիմա աստված օգնում է մեզ, իրանց մինուս անում, ժողովուրդ ջան, մեզ էլ պլյուս ենք անում, իրանք պալումում ու փող պիտի ծախսեն այդ շենքերի համար, ուղղակի ես երկար եմ վերլուծություն անում, փող պիտի ծախսեն այդ մարդկանց բնակարաններով ապահովեն, հիմա Թուրքիան չի կարա Ադրբեջանին ֆինանսապես օգնի, կմտածի իր ժողովրդի մասին, հենց օգնի, հենց օգնի թուրքը, թուրքի ժողովրդը, Թուրքիայում ապրող ժողովրդը կթռնեն Էլդողանի դեմքին, կասեն ոնց մենք հիմա Ղարաբաղին ասում ենք, շատ եք օգնում ընդե, ժողովուրդը ոնց Ղարաբաղին ասում է, շատ եք օգնում ընդե, նույն էլ ընդեք ասի, քո ժողովրդին տնով չես ապահովում, տարել է Շուշիի տակերը, տներ ես սարքում, օգնում ես իրան տներ սարքել, այդ էլ մեր պլուսն ա, որ հետ են ընգնում իրանք, ուղղակի ես մաթեմատիկական հաշվարկա էլի, ով կհասկանա, կհասկանա, ով երկար է կվելուցի, ոնց են հետ ընգնում, ոնց կարանք մենք է սրանից օգտվենք առաջ այթանք, ոնց եղավ ես երկրաշարժը, որ կարողա մի հատ պատերազմ նախապատրաստվում էր, լիներ ու չի լինելու, ուղղակի այդ քանը պիտի վելուցեք, որ մարդիկ ասում են, դուք էլ լսած կլնեք, որ պատրաստվում ենք պատերազմի, թազա պատերազմա լինելու, լսած կլնեք, հիմա փաստը մնում ա փաստ, որ չի լինելու, իրանք իրանց զոհերով, իրանք իրանց վիրավորներով, իրանք իրանց շենքերով, դրանցով, ուղղակի աշխատացեք, մենակ կարդալու արագ-արագ գրելը չէ, սենց առանց մտածել, աշխատացեք, աշխատացեք, հասկացեք, որ կսենք իրանց հետ ենք գցում մենք, իրանք հետ են էթում, ոչ թե առաջ են էթում, այլ հետ են էթում, սիրելի ընկերներ, աստված պահապան մեր երկրին,
բոլորիս ընտանիքներին, բոլորիս զավակներին, ես ուրախ եմ, որ իրանց երկրում էլ եմ կրկնում, այսօր առավոտվանից ուրախ եմ, որ իրանց երկիրը քանդվում է, երևի միակ մարդկանցից, շատ քիչ մարդկանցից մեկը ես եմ, որ բարձրաձայնում եմ, ես ուրախ եմ, սենց ասեմ, կար մարդիկ էլ իմ ինգերներից, որ բարձրաձայնում եմ, որ իրենք ուրախ են, ու դառնում են անդրության ուղղակի սենց Չշտամանք, չէ, բայց ես այդ մարդկանց հարգում եմ, որ իրենք, պերամո ինչ կայնի ասում են, ոչ թե վազում են Facebook-յան լայքերի հետևից, Facebook-յան այդ ակտիվության հետևից, չէ, իրանց դնում են սուրբ անմեղ գարի տեղը, չէ, ժողովուրդան, ճիշտը մնում է ճիշտ, այսօր կա իմ երգիրը, իմ հայրենիքը, ես այդալու տեղ չունեմ, պիտի ապրեմ, ու մեծանամ, մեծանամ իմ երեխեն, մեծանամ, ծերանամ, ես Հայաստանի Հանրապետությունում, ուրիշ տեղ չունեմ մեթանում, թուրքը իմ համար թշնամի է, ադրբեջանցին իմ համար թշնամի է, սյո ձեր ցավը տանեմ, այդ է, հիմա այս թեման փակում ենք, ով ոնց կհասկանա, ոնց կհասկանա, ով ոնց ուզում է հասկանա, հիմա ասում եմ, այն Սերժու Քոչարյանին թուլեկին, լսեք արա, ուշադիր լսեք, եթե դուք մյուս անգամ, արա մեջտեղներիցդ կկիսեմ, այս լայվը դուք կնայեք, անձամ դուք, լսեք արա, որ ինձ SMS-ներ եք գրում, բան, այդ ցուցակի մեջ կա, ցուցակ ես գրել, ես իմիջ ցուցակ եք գրում, արա, լսեք արա, օրը 24 ժամ մենակ, արա, տանը ստեղը գիտեք, արա, օրը 24 ժամ մենակ եմ, արա, գիշեր թե ցերեք, արա, եթե այդքան տղայ կարեք, արա, ինչ ցուցակ, արա, ինչ ցուցակ, լավա դասը ցուցակ չես գրում, արա, կամ օրագիր չեք լրացնում, արա, ուրեմն ուշադիր լսեք, դու ձեզի խորհուրդ կտամ, դուք առաջին ինձի ճարեք, քանստե ես ձեզ չեմ ճարել, հատ-հատ ճարում եմ, հատ-հատ, ձեր բջի տղերքին ասեք տոտոշնի պայի, հատ-հատ ճարում եմ, կգա ականջներիդ կհասնեի, որ հատ-հատ, արդեն իրեք հոգու ճարել եմ, իրեք հոգու հարցերը տեղում լուծել եմ, լսեք ինչ եմ ասում, մյուս անգամ ընտանիքից կպել եք, կամ իմ ընկերոջ ընտանիքին կպել եք, կամ իմ ընկերների, աղջիկ կլնի, տղա կլնի, կին կլնի, ինչ ուզում ալնի, կպել եք մեջտեղներից հետ կկիսեմ, մար այդ թուլեք, սիրելի ընկերներ, ուրեմ ուշադիր լսեք, 15 դեպք եղել, ա, ճարել եմ, գտել եմ, գնացել եմ, հետևից, բոմժ, խղճում ես, մեղքը գալիս ա, որ միատ, այսենց, ուղակի, սենց, միատ չապալախ տաս, մեկը դեյթում ես կրիշը տարաս, մեկը դեբիլ, մեկը ընդհանրապես բոմժ, բոմժ է, որ, ծնդաց, ասում ես լավ սնամ միատ չապալախեմ, ինչ, ինչ հասկնամ, հի դու էլ ես ամոտանում, որ չապալախ, բայց լսեք ինչ եմ ասում, այդ իրանց, որ մարդիկ ուղորդում են, հիվանդներին ուղորդում են, կհասնեմ ես ձեզ, ու հասնելու եմ, որտե բարակա թոնդե կդրի, ասեմ իմացեք, ոնց դուք եք արել, նենց է ես եմ ավելու, հետո չասեք, ինքը սխալ արեց, ես շատ ճիշտ եմ ասում, որ այդ գողականով, բանով, մարդ եք հանում բրես, դուք տեսեք էլ ինձ ինձ լայվով խոսում եմ, որովհետև ես ճիշտ եմ արա, տես տղա չկա, տես տղա չկա, որ կարանա ինձի տեղավորի, որ նիզաշտո տեղը, նիզաշտո տեղը, մարդու խլեշ անի արա, մարդու երեխուն ընտանիքին կպնի, կվոտնեմ ով չեմ անի, գնացեք, ումը կուզեք կետակ կասեք, ումը կուզեք, ցանկացած ձեր սրտով լավ տղա, կասեք ապեր մարդուն չճանանչելով, ինք ինձի բանչասելով, ես իրեն խլեշ եմ արա, երեխա կնիկ բարեկան մորքուր հորքուր մեր, որը ուզում ալնի, ու նույն էլ իմ ընկերներին, որ մեկը անի, գտամ ջարդը տալու եմ, ոտերը ջարդելու եմ, թե նենց, ճիշտ եմ ես, մնացածը դուք տեղավորեք, ու արդեն երկու օկի ձեռիս տակ են, ասեմ, այդքան բա սիրելին կենե դուխները տեղը պայք ամեն ինչ լավ ալնելու, ուրախ եմ, որ Թուրքիան վարի այդում, աստվաստա հավասարվի հողին, ուղայք են մեր հողերը անի, ներզրում, բան, դրանք թո մնա, գոնե իտքը շինություն, մինությունները մեզի մնա,
ինչ եմ ուզում ասեմ, դրանք ես հույս ունեմ, որ դրանք օրերից մի օր գալու են մեզ, էլի, հա, ինչը վերաբերվում է, մեկ էլ մի հատ բան կարամ, աստուս խնդրեմ, այն Բայրաքթարի զավոդն էլ մը ջնջխվի, որ դառնանք մի մակարդակի, կարանանք մենք վիլկայով է կռիվ արենք, այո, ապագա կա, ու կա, եթե ինչ-որ մեկը կասկացում է, կարա անձնականով ինձ գրի, կամ զանգի, ես իրան տեղավորեմ, որ ապագա կա, շատ-շատ մարդիկ են կասկացել, որ ապագա կա, ես ապացուցել եմ իրանց, որ ապագա կա, վերջում ասել եմ, եղբայր ապագա կա, ասել այո, Հայկ ջան, ապագա կա, ես դուս էլ գալուց, որ դուրը պիտի ծածկեմ, ֆրացի ասել եմ, եղբայր, ի՞նչ կա, ասել ապագա կա, ասի դե ես գնացի, ձեր ցավը տանեմ, լավ մնացեք, ոչ մեկը ընդհանրապես չնեղվեք, ամեն ինչ լավ է լինելու, սաղել ճիշտն ալելու, մենակ մեզի պահում ենք ճիշտ, մաքուր, ոչ մեկին մենք չենք դեմից կֆուրանում, իրանք են անում, մնացած իրանք թող պատասխանեն էլ իրանք տան, ձեր ցավը տանեմ, լավ մնացեք։